Ձեզ չի թվում, մեզ բոլորիս իրոք հիմարի տեղ են դնում։ Օրերս կհիշեք, որ ձերբակալվեց Գոհար Ղումաշյանը, Կալուգացի Սամոյի թիմակից, ով հեռախոսով ինչ որ տելևիզոր էր խոստանում, հա, ինչ որ մի կնոջ։ Այսօր նա հայտարարություն է տարածել, ասում է, որ ինքը իրականում խոսում էր երկրորդ համաշխարհայինի վետերան, 102-ամյա, եթե չեմ սխալվում, Ռոզալիա Աբգարյանի հետ ու նրան որոշել էր ծննդյան առիթով հեռախոս նվիրել։ Բայց այստեղ գիտեք հետաքրքիրը որն է, որ հիմա ապրիլ ամիսն է, այդ խոսակցությունը ենթադրվում ապրիլի կեսից էլ առաջ է եղել, իսկ տիկին Ռոզալիա Աբգարյանի ծնունդը հունիսի 17-ին է։ Հունիսի 17-ին, այսինքն հասկանում եք, ընտրությունները կլինեն հունիսի 7-ին եւ դրանից հետո դեռ 10 օր կմնա մինչեւ տիկին լեգենդար Ռոզալիա Աբգարյանի ծննդյան օրը։ Օրինակ, տեսեք, 2023-ին Գագիկ Ծառուկյանը հունիսի 17-ին շնորհավորել էր նույն Ռոզալիա Աբգարյանին, տեսեք ձեր էկրաններին, բայց չգիտես ինչի կալուգացու թիմակիցները դա որոշել էին անել ապրիլ ամսին։ Իսկ ավելի ճիշտ կլինի ասել, որ մեզ փորձում են ապուշի տեղ դնել։ Ու այս խելքով էլ սրանք ուզում են ինչ-որ բան բացատրել։ Ինչ ասեմ, էսեք։